Բարի օր, սիրելի հայրենակիցներ, եւ այսպես այսօր ժամանակ գտա, քանի բալիկից բերել եմ երաժշտական դպրոց, մի շատ կարևոր ուրեմն հայտարարությամբ հանդես գալու, սիրելիներս, կներեք, այս պահին գտնվում եմ դրսում, գուցե դրսի աղմուկը խանգարի մեզ, բայց պետք է կարողանանք ուրեմն զրուցել։ Իհարկե կներեք, որ միշտ այսպես պաշտոնական ուրեմն ձևաչափով չեն լինում իմ եթերները, որովհետև անընդհատ գործի մեջ ենք, անընդհատ շարժման մեջ ենք եւ այսպես երբեմն էլ այսպիսի եթերներ պետք է ունենանք։ Կարծում եմ ըմբռնումով կմոտենանք ուրեմն այդ հարցին։ Հիմա տեսնեմ այս պահին միացողներ կան թե ոչ, սիրելիներս, եւ սկսենք զրուցել։ Բարի օր առաջին միացողին, հարգելիներս։ Ուրեմն, ինչին է նվիրված իմ այսօրվա Facebook-յան եթերը։ Խոսքս ուզում եմ ուղղել մեր հասարակության, հանրության, տարբեր հանրային հասարակական շրջանակներում գործունեություն ծավալող կանանց։ Ուրեմն, Հայաստանի նոր քաղաքական մշակույթ կուսակցությունը, սիրելիներս, 2026 թվականի ընտրությունների առաջ ձևավորում է ղեկավար կանանց ակումբ, որտեղ կարող են ընդգրկվել այն կանայք, ովքեր ուզում են իրենց պոտենցիալը մտավոր, բարոյական, արժեքային, կազմակերպչական եւ այլն ներդնել մեր պետության ուրեմն կառավարման գործում։ Ես գտնում եմ, որ մեր պետության առողջացման եւ կառավարման առողջացման հիմքը պետք է դառնա այն, որ մենք հնարավորություն տանք ուրեմն նախաձեռնող, խելացի, ինտելեկտուալ, կենսափորձ ունեցող, լիդեր կանանց հնարավորություն պետք է տանք ուրեմն մտնելու կառավարման համակարգ եւ նաեւ զբաղեցնելու լուրջ պաշտոններ, բայց իհարկե այդ ամենը պետք է լինի ուրեմն հստակ կենսափորձի, հստակ մասնագիտական եւ վաստակի ուրեմն հենքի վրա։ Հիմա 2026 թվականի ընտրությունները ուրեմն սարերի ետևում չեն, հարգելի կանայք, ես դիմում եմ ձեզ այսպես առողջ գնահատական եւ հայացք ունենալով մեր այսօրվա իրականության նկատմամբ եւ հստակ ուրեմն փաստելով այն, որ այսօր հասարակության առողջ ներուժը դա կանայք են, թող ինձանից չնեղանան տղամարդիկ, բայց այսօր ավելի առողջ ներուժ գրագետ ուրեմն լուծումներ փնտրելու ներուժ ես տեսնում եմ կանանց մեջ եւ ուզում եմ, որպեսզի Հայաստանի նոր քաղաքական մշակույթ կուսակցությունը դառնա այն ուրեմն արժե համակարգային ուրեմն տրամպլինը, կներեք այդ բառից համար, որից պիտի սկսվի կանանց ուրեմն հաղթարշավը Հայաստանի Հանրապետությունում։ Ի նպաստ մեր երկրի բարօրության, ի նպաստ մեր երեխաների ուրեմն հայեցի դաստիարակության, ի նպաստ ուրեմն մեր մայրերի արժեքային համակարգի ձևավորման եւ մեր ընտանիքների կայունության, որովհետեւ այսօր այդ խնդիրը կա եւ մայրերն են, որ ընտանիքի սյունն են եւ այսօր ամենակարևոր խնդիրը, որ մենք պիտի մեր առջեւ տնենք, դա ուրեմն դաստիարակել, կրթել մեր հասարակության մեջ եւ այնպիսի պայմաններ ստեղծել, որ մեր կանայք կարողանան առողջ երեխաներ դաստիարակել, որովհետեւ ցավոք կրթական համակարգը չի կարողանում լիարժեք տալ երեխաներին այն դաստիարակությունը, որը մենք կցանկանայինք, որ ունենայինք, ինչպես նաեւ մեր մայրիկները, մեր կանայք բազմազմաղ են, տարբեր իրենց հանապազորյա հացի խնդիր են նաև այսօր լուծում շատ կանայք, սոցիալական բեռ են նաև վերցրել իրենց վրա, բայց դրանով հանդերձ պետք է գիտակցեն, որ երեխաների դաստիարակությունը դա առաջնահերթ խնդիր է, ճիշտ ուրեմն արժեքային ուրեմն համակարգի ձևավորումը պիտի կատարվի առաջին հերթին կանանց միջոցով, որովհետև տղամարդկանց դերը հայ հասարակության մեջ եւ ընդհանրապես ցանկացած հասարակության մեջ մի քիչ ավելի այլ է։ Հիմա ես ուզում եմ, որպեսզի Հայաստանի նոր քաղաքական մշակույթ կուսակցությունը, որը հիմնադրվել է իր նպատակների հիմքում ունենալով կանանց իրավունքների եւ պարտականությունների ամրագրումը, կանանց իրավունքների պաշտպանությունը, ուրեմն կանանց հիմնախնդիրների բարձրաձայնումը, կանանց հնարավորությունների ուրեմն ընդլայնումը,
Այդ ամեն ինչը մեր ուրեմն կազմավորման հիմնադրման հիմքում ունենալով դեռևս 2013 թվականից, ես ուզում եմ մեր հասարակության հանրության ուրեմն ղեկավարելու ունակ կանանց, ովքեր ունեն այդպիսի պոտենցիալ, իրենց մեջ տեսնում են կամ ենթադրենք չեն տեսնում եւ նրանց մենք կարող ենք խրախուսել, որպեսզի իրենք բացահայտեն իրենց մեջ այդ ղեկավարելու ձիրքը, հնարավորություն տանք 2026 թվականի ընտրություններում ընդգրկվել Հայաստանի նոր քաղաքական մշակույթ կուսակցության ուրեմն շարքերում, ընտրացուցակներում եւ նաեւ լինել ազգային ժողովում, եթե մենք արդեն ձևավորենք ղեկավարություն 2026 թվականին իմ առաջնորդությամբ, ապա այդ կանայք նաեւ համալրեն նախարարական պորտֆելները, տարբեր նախարարություններում տարբեր վարչությունների ղեկավարություններ եւ այլն, այսինքն ձգտենք կանանց պոտենցիալը, ղեկավարելու պոտենցիալը հնարավորինս ուրեմն բացահայտել։ Ինչպես նաև ասեմ, ազնիվ լինելու համար, հարգելի հայրենակիցներ, որ վերջերս այսպես մեր հանրային շրջանակների ուրեմն լրագրող կանանցից մեկի հետ այդպես մենք զրույցներ ունեցանք, որ պետք է այդպիսի մի կանանց ակումբ հիմնադրվի, եւ այսօր մեր զրույցից հետո ես հասկացա, որ մեր նպատակները մի փոքր այլ են, ուրեմն մեր լրագրողուհու, խմբագրուհու նպատակները այն են, որ այսպես լինի կանանց ակումբ, որը պարզապես կանանց խնդիրներ կբարձրաձայնի եւ այլն, իմ խնդիրը ուրեմն իրեն համագործակցության շրջանակ բերելու այլ է եղել, իմ խնդիրն է, ես ժամանակ չունեմ, մենք ժամանակ չունենք, մեր պետությունը ժամանակ չունի, Ֆալիկներ ջան, մի քիչ կամաց։ Մեր պետությունը ժամանակ չունի, մենք այսօր պետք է արագ ինքնակազմակերպվենք եւ մեր ուրեմն պետության առողջ ներուժը մղենք դեպի կառավարման համակարգ, մղենք դեպի հանրային առողջ միջավայր եւ ուրեմն փոփոխություններ։ Եթե մենք այսպես նստենք, դանդաղ, մի այսպես մի քայլ անենք, հետո այն մի քայլ անենք, հետո այս ծմերը խանգարում է, եղանակը ցուրտ է, չգիտեմ ինչ այդպիսի ինչ որ պատճառաբանություններ գտնենք, այդ գործընթացը կծկծկվի, կդառնա, չգիտեմ, ինչ որ մի բան։ Ես սիրում եմ արագ տեմպով գործել եւ կարծում եմ բոլոր գործունյա կանայք այդպիսի ձեռագիր ունեն։ Գործունյա կնոջ համար կապ չունի եղանակը վատն է թե վատը չէ։ Այդ օրը ինքը հիվանդ է թե հիվանդ չի։ Այդ օրը ընտանեկան խնդիրներ կան թե չկան։ Այդ օրը չգիտեմ ինչ որ հոգեբանական խնդիրներ ինքը ունի թե չունի։ Գործունյա կինը, նպատակասլաց կինը, ով իր առջև խնդիր է դրել, որ այսօր այս խնդիրը պիտի լուծի, այդ բոլորը արագ կարողանում է իր ուրեմն բարոյահոգեբանական իրավիճակը շտկել եւ անցնել գործի։ Միևնույն ժամանակ ես հասկանում եմ նաև այն կանանց, սիրելիներս, ովքեր գտնվում են մի փոքր այլ հոգեվիճակում, իրենց անձնական խնդիրների պատճառով, սոցիալական խնդիրների պատճառով, տարբեր խնդիրների պատճառով, բայց ինչպես ասում են այն մարդիկ, ովքեր ուզում են, փնտրում են ուրեմն հնարավորություններ այդ բանը անելու, այն մարդիկ, ովքեր չգիտեմ, չեն ուզում կամ այդ պահին այդքան էլ չեն ուզում, նրանք փնտրում են պատճառներ այդ ինչ բանը չանելու։ Դրա համար սիրելի կանայք, այն կանայք, ովքեր ուզում են, որպեսզի իրենց պոտենցիալը լիարժեք դրսևորեն մեր պետության շրջանակներում, մեր պետական կառավարման համակարգում եւ այդ ամենը տեղի ունենա հասարակական, քաղաքական, մշակութային գործիչ, կենսաբանական գիտությունների թեկնածու, Երևանի պետական համալսարանում 20 տարի ուրեմն դասավանդած, Բունյացյանի անվան կենսաքիմիա ինստիտուտում երկար տարիներ ավագ գիտաշխատող աշխատած, վերջին տարիներին 2013 թվականից քաղաքական գործունեություն ծավալած, 25 տարեկանից հասարակական գործունեություն ծավալած Անի Զախարյանի ղեկավարությամբ, ապա մեր դռները բաց են իրենց առջև եւ իրենք կարող են գործունեություն ծավալել իմ ղեկավարությամբ։ Ցանկացած գործ պետք է ունենա ղեկավար։ Եթե գործը չունի ղեկավար, հարգելիներս, խելացի ղեկավար, այդ գործը հաջողության հասնել չի կարող։ Եվ ես այսօր, երբ որ արդեն հայտարարում եմ պաշտոնապես, որ ես ձգտում եմ լինել երկրի առաջնորդ, ապա ուրեմն ես նաև պիտի գործը այնպես ղեկավարեմ, որպեսզի իմ շուրջ տեղի ունեցող ցանկացած գործընթաց ընթանա արագ, տեմպով, ճիշտ, հունով եւ միշտ լինի վերահսկելի։
Երբ որ մենք ինչ-որ մեկի խելացի մարդու ղեկավարության տակ ենք գործում, խելացի մարդու ղեկավարության հետ ենք գործում, խելացի մարդու ղեկավարության ներքո ենք գործում, ոչ թե մեր իրավունքները ոտնահարվում են, այլ մեր իրավունքները ընդհակառակը պաշտպանվում են։ Երբ որ մենք գործունեություն ենք ծավալում մի կնոջ ղեկավարության ներքո, ով բախվել է բազում խնդիրների հետ, որոնք ոտնահարում են կնոջ իրավունքները, կնոջ արժանապատվությունը, կնոջ ինքնասիրությունը, սահմանափակում են կնոջ հնարավորությունները, այդ կինը այդ բոլոր ճանապարհները անցել է իր կենսափորձով, իր դառը կենսափորձով, եւ հիմա ուզում է, որպեսզի հանրային հասարակական կյանքում առողջ ներուժ ունեցող կանայք չբախվեն նման խնդիրների, հնարավորություն ստեղծվի այդ կանանց ուրեմն դրսևորման համար, ապա իրենք պետք է հասկանան, որ իրենց առջև կանգնած է մի խելացի կին, իմաստուն կին, թե մարդիկ իմաստություն ձեռք են բերում, ենթադրենք իրենց կենսափորձի շնորհիվ, մարդիկ կան այդ ամեն ինչը ունեն գենետիկորեն, այդ ամեն ինչը տրված է իրենց մեջ բնատուր, եւ իհարկե այդ ամեն ինչը նաեւ կենսափորձով ամրապնդվելով եւ նաեւ ամենակարևորը միմյանց բարին ցանկանալով։ Երբ որ դու մտնում ես ինչ-որ մի շրջանակ, որտեղ ուրեմն կան դրված կանոնակարգեր եւ դու ուզում ես ազատ գործել, խնդրեմ, ազատ գործիր։ Բայց եթե դու մտնում ես մի շրջանակ, որտեղ կա ուրեմն ղեկավար եւ այդ ղեկավարը օբյեկտիվ է, այդ ղեկավարը ուզում է բարին կերտել, այդ ղեկավարը ուզում է լայն հնարավորություններ տալ բոլորին եւ դու ինչ որ չգիտեմ քայլեր ես անում, որոնք ճիշտ չեն, ուրեմն բնականաբար մենք համատեղ չենք կարող գործել։ Ցանկացած ուրեմն շրջանակ, ով որ կգա եւ իմ հետ կցանկանա գործունեություն ծավալել, այսուհետ պետք է հասկանա, որ այդ շրջանակը ղեկավարելու եմ ես։ Եթե կլինեն այնպիսի կանայք, ովքեր նույնպես այդ ղեկավարի չեմ ասում, որ այդ բոլոր ծիրքերով մեր հայ հասարակության մեջ օժտված է միայն Անի Զախարյանը։ Եթե կլինեն էլի կանայք, ովքեր այդպիսի լիդեր հատկանիշներ կունենան, ովքեր էլի լուրջ արժեքային հենք կունենան, ովքեր կունենան կենսափորձ, ունենան ուրեմն ղեկավարման ծիրք, որովհետև դա էլ է ծիրք, դա բնատուր տրվող ծիրք է եւ նաեւ կենսափորձով ամրապնդվող ծիրք է։ Եթե կլինեն էլի այդպիսի կանայք, ես այդ կանայց միանգամից կհասկանամ եւ մեր միջև շփումը կլինի ընկերական մարդկային հենքի վրա։ Եվ եթե մենք ուզում ենք միասին մի լուրջ բան փոխել մեր իրականության մեջ, եթե մեր խնդիրը ոչ թե եսն է, այլ իսկապես ուզում ենք այնպիսի Հայաստան կառուցել, որտեղ իսկապես ամեն ինչ կլինի բարձր չափանիշների վրա, կանանց իրավունքները հարգված կլինեն, կանանց հնարավորությունները ընդլայնված կլինեն, կանանց պոտենցիալը բացահայտելու համար բոլոր հնարավորությունները ստեղծված կլինեն, ապա մենք կարծում եմ, որ պետք է իրար հետ կարողանանք ուրեմն լեզու գտնել։ Բայց ցանկացած գործընթաց, նույնիսկ եմ կրկնում, սիրում է ղեկավարություն։ Մի բանը, որը անվերահսկելի է, այդ գործը տապալվում է, սիրելիներս։ Դրա համար ցանկացած գործին հարկավոր է ղեկավար։ Եվ ընդհանուր համաձայնությամբ, երբ որ ընդհանուր ուրեմն կապերի, բնավորությունների, բարոյահոգեբանական մնացած հարցերի շրջանակներում, երբ որ մարդիկ գալիս են համաձայնության, որ կոնկրետ Անի Զախարյանը պիտի ղեկավարի այդ կառույցը, ուրեմն մենք միասին կաշխատենք։ Եթե կլինեն մարդիկ, ովքեր գտնում են, որ իրենք պետք է ինչ-որ այլ բան ղեկավարեն, խնդրեմ, ես իրենց կասեմ, խնդրեմ գնացեք ձեր գործը հիմնեք, ղեկավարեք, ինչ-որ մի բանի կարիք էլ որ ունենաք, ես պատրաստ կլինեմ ձեզ օգնել։ Բայց իմ գործի գլխին կանգնած եմ ես, որովհետև արդեն իմ տառապանքը փորձ ունի, ես տեսել եմ շատ մարդկանց, ովքեր այդպես գալիս, գնում, գալիս, գնում, գալիս, գնում, հա, այդպես չգիտեմ, գալիս են ինչ-որ մի բան անում, գնում, ես ժամանակ չունեմ այլևս, հա, ես հիմա հստակ ունեմ կուսակցություն, որը Հայաստանի նոր քաղաքական մշակույթ կուսակցությունն է, որը այս քաղաքական անառողջ համակարգից դուրս գործող կուսակցություն է, որը իր առջև դրել է հայրենասիրական լուրջ նկրտումներ, որը ուզում է այս երկրում ձևավորել ազգային արժեքներ եւ ազգային արժեհամակարգ,
Մեր ժողովրդին թափանցիկ ասում է, որ այո, այս կուսակցություն է կոչվում, բայց սա ոչ թե այն հերթական վարկաբեկված, չգիտեմ ինչ որ անձնային շահերի վրա հիմնված ինչ որ բաներ են, այլ սա իսկապես հայրենասեր մարդկանց համախմբման տեղ է։ Սա իսկապես ապագայի նկատմամբ հավատ ունեցող մարդկանց տեղ է։ Սա իսկապես իրենց իրականության ուրեմն դժնդակ, ուրեմն իրողությունների հետ չհամակերպվող կանանց եւ տղամարդկանց գործունեության տեղ է։ Սա փոխադարձ հարգանքի վրա հիմնված գործունեության տեղ է, որովհետեւ ցանկացած կոլեկտիվում պետք է լինի փոխադարձ հարգանք։ Երբ որ կան մարդիկ, օրինակ տեսեք, ձեզ հետ անկեղծորեն զրուցեմ, նաև կան կանանց տեսակ, շատ իրենք գիտելիքներով լի են, բավականին կրթված են, ունեն բավականին մեծ պոտենցիալ, բայց մարդկային հարաբերություններում տարրական հարգանք դրսևորելու ունակություն երբեմն չեն ունենում։ Կամ այնքան էմոցիոնալ են, որ այդ իրենց պահի էմոցիաների տակ լուրջ սխալներ են թույլ տալիս, որի արդյունքում, ասենք թե կարող են ուրեմն վիրավորել դիմացինի անձը։ Հիմա այն բոլոր կանայք, սիրելի կանայք, ովքեր ուզում են Անի Զախարյանի հետ աշխատել, նրանք պիտի հասկանան, որ Անի Զախարյանը չի պահանջում իր համար խելագարվել, սիրել, երկրպագել, ամբողջ օրը իր գովեստով զբաղվել, բայց մի բան պահանջում է Անի Զախարյանը՝ հարգել, հարգիր, որ հարգվես, ազնիվ եղիր, որ քո նկատմամբ եւս ազնիվ լինեն։ Սա են իմ մոտեցումները, ես դեմագոգիայով զբաղվելու ժամանակ չունեմ եւ իմ ուրեմն շրջանակներում պետք է լինեն այսպիսի չափանիշներ։ Եզրափակելով խոսքս, ուրեմն ասեմ, սիրելիներս, որ Հայաստանի նոր քաղաքական մշակույթ կուսակցության շրջանակներում ձևավորվում է առողջ կանանց հանրային հասարակական շրջանակ, որից մենք ծաղկաքաղ ենք անելու այն կանանց, ովքեր ուզում են ղեկավար պաշտոններ զբաղեցնել, ովքեր իրենց տեսնում են քաղաքական դաշտում։ Մենք որևէ մեկին չենք օգտագործելու, որևէ մեկին չենք խաբելու, մենք չենք անունը տնելու, չգիտեմ, կանանց ակումբ, հետո այդ մարդկանց ծառայեցնենք մեր քաղաքական շահերին, մենք ձևավորում ենք ուրեմն ղեկավարող կանանց այդ հանրային ուրեմն շրջանակը, ղեկավարող կանանց ուրեմն ակումբ կդնեք անունը, միություն կդնեք, միաբանություն կդնեք, թե չգիտեմ, մեկ այլ անուն կդնենք, դրանից որևէ բան չի փոխվում, միասնություն կդնենք, նպատակ կդնենք, թե ինչ, մեր նպատակն է Հայաստանի Հանրապետությունում գրագետ, խելացի, ղեկավարող ձիրք ունեցող, լիդեր հատկանիշներ ունեցող, կենսափորձ ունեցող կանանց համախմբել եւ 2026 թվականին Հայաստանի Հանրապետության լուրջ պաշտոններ վստահել կանանց, որպեսզի իրենք առողջացնեն իրենց յուրաքանչյուրի ոլորտը։ Լսում եմ քեզ։ Հա, մենք չենք նկարում ձեզ։ Հա, ես հիմա Facebook-յան եթեր եմ մտել։ Հա, ես այստեղ կանգնած եմ, ինձ դա որևէ մեկը չի կարող արգելել։ Հա, ես ձեր տնօրենու հետ նոր ինչ որ պետք էր խոսել եմ, հարգելիս։ Հա, ես այստեղ իրավունք ունեմ կանգնեմ, որտեղ ուզեմ կարող եմ կանգնել Հայաստանի Հանրապետության քաղաքացի որպես եւ Facebook-յան եթեր ունենալ։ Ձեր դպրոցը չի երևում, այստեղ պարզապես շինություն է երևում։ Հա, բարի, հա, փոխանցեք ձեր տնօրենուհուն, որին այսօր ինչ որ պետք է ես ասել եմ։ Լավ, հարգելիներս, այսպես մի փոքր քանի որ խոսք գնաց նաեւ ուրեմն այս երաժշտական դպրոցից, մի փոքր նաեւ պատմեմ այսօրվա իրողությունը։ Ուրեմն անցած օրը Եռաբլուր Պանթեոնի մեր ուրեմն երթի ժամանակ ես ուրեմն Սպենդիարյանի անվան դպրոցի դհոլահար խմբավարին խնդրեցի, որ դհոլներով, որոնք պատանիներ են, ուրեմն գան Եռաբլուր եւ այդ օրը մենք հայ զարկը այդ օրը հնչեցնենք եւ այսուհետ ազդարարենք, որ սուկը հավերժը, եթե պայքար չկա, եւ մենք այս հայ զարկով այլևս ազդարարում ենք, որ այսուհետ ոչ թե պետք է սքանք, այլ պետք է առաջ շարժվենք, հա։ Ուրեմն մոտավորապես 25 երեխաներ եկել են
եռաբլուր, իրենց ծնողների հետ, իրենց ծնողների համաձայնությամբ, իրենց խմբավարի համաձայնությամբ, զանգում է ոմն, ուրեմն Ալեքսանդր Սպենդիարյան, ուրեմն Սպենդիարյանի անվան այդպիսի մարդու կոմպոզիտորի անունը կրող երաժշտական դպրոցի ուրեմն տնօրեն կոչված Կատրին Ղազարյանը, հա, եւ ասում է մեր երեխաները չեն կարող ելույթ ունենալ եռաբլուրում եւ այլն, ասում եմ ինչ օրենսդրության հիման վրա եք դուք դա ասում, չեն կարող եւ այլն, ես ձեր երեխային կհեռացնեմ այս դպրոցից, իմ երեխան էլ այստեղ ուրեմն սովորում է, հա, ես այսօր մտա, այդ կնոջը ինչ որ պետք էր ասացի, հա, այդ ձայնագրությունն էլ կա, այդ ձայնագրությունն էլ եմ ձայնագրել, հա, ինքն էլ տեղյակ է, որ իրեն ես ձայնագրել եմ, ահա այսպիսի ուրեմն տնօրեններ են այսօր գործում, ովքեր համակարգի ստրուկն են դարել, մի հատ էլ իրենց կրթա օջախներում սովորող երեխաներին, ծնողներին, խմբավարներին ուզում են ստրկացնել, որևէ օրինական հիմք չունենալով, որ դպրոցից դուրս խմբավարի համաձայնությամբ, ծնողների համաձայնությամբ երեխաները եկել են եռաբլուր, դա իրենց համար պատմական հիշողություն է լինելու, որ իրենք հայ զարկ են հնչեցրել եռաբլուրում, մենք համաձայնության ենք եկել ուրեմն համապատասխան մարմինների հետ, կներեք արդեն մարդկոցը նստում է, պետք է բան անեմ, եւ ինչ որ Կատրին Ղազարյան, որի ուրեմն այսօր ինչ որ պետք է նրա դեմքին ասացի եւ դուրը շխկացրեցի նրա դեմքին, որովհետեւ նմանների հետ պետք է այդպես վարվել, հա։ Չգիտեմ, զանգում է եւ այդպիսի հայտարարություններ է անում։ Նման տնօրենները, ովքեր անօրինականությունների են դիմում, ես հետամուտ եմ լինելու, որ նա այդ հայտարարության համար այս ղեկավարությունից դուրս գա։ Ես հետամուտ եմ լինելու։ Այսքանը հարգելի հայրենակիցներ, կհանդիպենք։